Սիրելի հայրենակիցներ, հաղթանակի ելույթը ուզում եմ հիշեցնել, որ ինչպես ամեն հանրահավաքի ժամանակ, այսօր էլ դեպի Բաղրամյան պողոտա, մենք ունենք տեղադրված հարթակ, որտեղ կարող եք մոտենալ, կարճ հարցազրույցներով ասել, թե ինչի համար եք այստեղ, ինչի համար է ձեր պայքարը և ձեր խոսքը փոխանցել, լսելի դարձնել մեր մյուս հայրենակիցներին։ Այս պահին խոսքը փոխանցում եմ միջազգայնագետ Լիլիթ Բեգլարյանին։ Մեր շարժման մասին տարբեր որակումներ եմ լսում։ Մեզ, մեր ակցիաները, մեր գործողությունները անվանում են էլ պրոռուսական, էլ պրոեվրոպական, էլ պրոամերիկյան, էլ տարբեր այլ պրոեր։ Ես հասկանում եմ, որ տարբեր միջազգային խաղացողներ Հայաստանում տարբեր բաներ են ուզում տեսնել։ Օրինակ Բելարուսի նախագահ մեր շարժումը մեղադրում է արևմտամետ լինելու մեջ։ Արևմուտքի որոշ շրջանակներ կարծում են, որ մեր շարժումը պրոռուսական է։ Ես ուզում եմ այս հարթակից ևս մեկ անգամ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, որ միակ պրոն, որ մենք կարող ենք լինել, դա պրոհայկականն է։ Դա հայամետն է, դա Հայաստանամետն է ու Արցախամետն է։ Մենք բացարձակապես հայկական շարժում ենք։ Մենք Հայաստանը կրկին գործոն դարձնելու շարժում ենք, որը չունի աշխարհակաղակական հովանավորներ։ Մենք մեր երկիրը արուծախի չենք ենթարկում։ Մենք գեոպոլիտիկ խաղեր չենք տալիս։ Մեր շարժումը չունի աշխարհակաղակական տերերի կարիք, բայց այո, ունի միջազգային գործընկերության կարիք։ Այո, միջազգային համագործակցությունը շատ կարևոր է, բայց պետք չէ շփոթել այդ միջազգային համագործակցությունը ծառայություններ մատուցելու հետ։ Իսկ այս իշխանությունները ծառայություններ են մատուցում և դա անում են մեր երկրի ու մեր պետության հաշվին։ Մեր խնդիրներից շատերը սկսվեցին այն ժամանակ, երբ միջազգայինորեն ընդունված նորմերին ու սկզբունքներին, որոնք ի դեպ ներառում էին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, առաջ քաշեցին անտրամաբանական տերմիններ ու սկզբունքներ, ինչպիսին է օրինակ անհասկանալի արդարության սկզբունքը։ Եթե առաջ մեր ձայնը լսելի էր, ընկալելի էր և Հայաստանի Հանրապետությունը վստահելի գործընկեր էր, որը չէր խաղում աշխարհակաղակական տարաձայնությունների, արտաքին քաղաքական բախումների, շահերի բախումների վրա, այլ այդ շահերի համադրությամբ էր առաջ գնում, ապա այսօր արդեն հայտնի է, որ 44-օրյա պատերազմի պատճառը հենց այսօրվա իշխանությունների ձախողված արտաքին քաղաքականությունն է։ Նրանք նույնիսկ չկարողացան պատերազմի ընթացքում մեզ աջակցություն բերել, իսկ այսօր մեր երկիրը դարձրել են աշխարհակաղակական քամիների խաղանի։ Հայաստանը կորցնում է իր ինքնուրույնությունը, կորցնում է իր իշխանությունը, միջազգային գործընկերների մոտ կորցնում է հարգանքը և ցավոք մեզ օգտագործում են ըստ քաղաքական նպատակահարմարության։ Բրյուսելյան վերջին հանդիպումը դրա ամենավառ ապացույցներից է և ցավոք ոչ միակը։ Այդ հանդիպման ընթացքում գրեթե բաց տեքստով հայտարարեցին ու ազդարարեցին Արցախի հանձնումը և Հայաստանի մասնատումը ճանապարհային հանգույցները տրամադրելով Ադրբեջանին։ Այսօր էլ շարունակում են միակողմանի զիջումները և խաղաղության անվան տակ մեր երկիրը քանդելու քաղաքականությունը։ Սակայն միջազգային հանրությունը պիտի հասկանա, որ այս մարդիկ չեն ներկայացնում մեզ, այս մարդիկ չեն ներկայացնում մեր ժողովրդին։ Մենք շարունակելու ենք Հայաստան ժամանած յուրաքանչյուր պատվիրակության, յուրաքանչյուր պետության ղեկավարի և յուրաքանչյուր բարձրաստիճան պաշտոնյայի ցույց տալ, որ այս իշխանությունները չեն կարող խոսել և պայմանավորվածություններ ձեռք բերել մեր անունից։ Գիտեք, մենք հյուրընկալ ժողովուրդ ենք, երբ ճանապարհ ենք փակում, երբ ցույց ենք անում, երբ փակում ենք ձեր պաշտոնական ծրագրերն ու օրակարգերը, ձեզ մի շատ կարևոր բան ենք հուշում, որ դուք պատեր պահի չեք եկել Հայաստան։ Դուք եկել եք Հայաստան մի ժամանակ, երբ այն ղեկավարվում է Հարավային կողմից։ Եկել եք Հայաստան մի ժամանակ, երբ ձեր դամաճանը մեզ հաջողում է։ Եկել եք Հայաստան մի ժամանակ, երբ ձեր այցերը կարող են օգտագործվել որպես միջազգային սահմանման հիմնավոր։ Հետևաբար մի եկեք Հայաստան այս ընթացքում։ Սպասեք, մինչ հայ ժողովուրդը նորից կլինի հ
վերաբերեցնեք հայկական հյուրընկալությունը, որովհետև դուք այդ ժամանակ ունեք հայ ժողովրդի հյուրը, ոչ թե Նիկոլի անձնական հյուրը։ Ես ուզում եմ անդրադառնալ եվրոպական միությունը ներկայացնող որոշ գործիչներին։ Աշխարհաքաղաքական խաղերի համար մարդու իրավունքների տարածաշրջանում երկայնի ստանդարտներով առաջնորդվելը ուղղակի անընդունելի է։ Նիկոլ Փաշինյանի սպակարելը ձեր շահերի համար և մի մնաց հայ ժողովրդի անընդունելի է, և մեր ժողովուրդը դա չի կարելի։ Ես որպես մարդ ամենաշատերից մեկն է վստահեցնում եմ ձեզ, որ դուք այդ հարգացքով ավելի շատ եք վնասում հայ հասարակության մեջ եվրոպական իրական, կրկնում եմ, իրական արժեքների հարմանը, քան որևէ այլ գործով։ Ես ուզում եմ իմ խոսքը ուղղել նաև մեզ օնլայն դիտողներին և դեռ Ֆրանսիայի հրապարակում չգտնվող քաղաքացիներին։ Ավանչեք մեզ կամ այս հրապարակին, հոգ չէ, սկսեք ձեր ուրույն պայքարը, այնտեղ, որտեղ կամենում եք, այն մարդկանց հետ, ում ավելի եք նստահում։ Քանզի Նիկոլը պիտի գնա բայց ձևակերպման մեջ, բայց չպիտի լինի։ Լցրեք այդ բացը ձեր եսով, բացառեք բայց։ Այդ բայցերը շղայություն ու ճոխություն են մեր ազգի համար, որը մենք թույլ տալ չենք կարող։ Եկել է ժամանակը փոխարինել այդ բայցերը ձեզանում։ Thank you.